Cam vaxt ait viçakna? Noi, anuntat eta. Anuntat. Chen makrum? Garis makrum en, meke norits heli vtsnum en. Bats arach arkaghnera che yeghel. Ha. Yeghel a. Bats heli arkaghneri van ushush ein tanum, sagheli tapu mer, sagheli engnum mer. Iskes aghpi hote banu chi khangarum zezin. Drama lusamutnere zmrselek. De ce tensa e că ce înfață? Bană, idec mana vanta mare, e hota gali, bană, e anta nedia, ceangere, anta nedia. Șunere. Ha, șunere, covere, gali, sensah, cărcărumene, deh. Tad, vor macrume, șapatoria e can. Mai ahpa, una că și închete, vezi că e can ahpa cu tacvați. U garșa hotuțuna tirum. Musreli uti, ne tanım atsın der. Bir afton şüşütke et pes çinil. Uşa uşatsını ma şapatlar o çigali zaftu. Bayt vur şapatlar o çigal bayt ah pe inç. Kutakvum kutakvum. Kutakvum atana kapahi, vur kni ki antana musru kapahi. Vur kni kası vur plan kni ki tonu musru pahama. Desmen afton çıkatan menen kovun tapı inçanen ba. Norituten musru. Հիմա այս վիճակը ձեզ չի անհանգստացնում։ Շատ անհանգստացնում է մեզ ու մեր երեխեքին, որտեղ մեծանում են այս խոլերայի մեջ։ Նրա համար, որովհետև մեքենան չի գալիս ժամանակին, եթե գալիս էլ անգամ որոշակի շենքեր մտնում է, մնացածը ոչ։ Հետո էլ աղբը բերում են, մեքենան բերում է, կիսատ, գալիս են հասնում են շենքերի մի քանիսը ու հետ են դառնում։ Ժողովուրդ այդ աղբը ամառորով կթեթը ձմեռով, ժզակատել ուտելու չի։ Պիտի բերեն թափեն, միտեղ բերում թափում են։ Շատերը շենքի հայատն են թափում ու մեր երեխի կտեղ խաղում են։ Նույն կեղտոտ վիճակն է, միշտ այդպիսին է, միշտ։ Բերում են, մաքրում են, այս շենքը շինարարություն արողնել է, քանի անգամ բերեմ մաքրել է, պահակ կան նշանակված, որ ստեղ աղբ չթափեն, բայց էլի թափում են, որովհետև մեքենան նորմալ աղբ է։ Հասկանալի է, աղբը թափումը բնակիչ է, բայց
Կարող են չէ տեղափոխեն, արկղներ դնեն։ Կարող են, միշտ խնդրել ենք։ Ամեն ընտրություններին միշտ այսպես խնդրում ենք, բերում են երկու աղբամանները դնում են, լցվում է, էլի բերում են կողքերներ են, լցնում աղբը, էլ չեն գալիս տանում։ Մեզ խաբել են, ասել են ասֆալտ կանեն ձեր փողոցները։ Այդ իրանք գլխին կան, այդ փողը ուտեն թե ասֆալտ անեն։ Շարժվելու, քայլելու տեղ չկա, մտնում ես ջրերի միջով ես անցնում։ Մոտը մի հատ լոտ կալի, որ նոր կարողանանք անցնել։ Բայց ես մեր Բանգլադեշին այս տերիտորիան ընդհանրապես ուշադրություն չեն դարձրել։ Սա այսինքն Արտաշատ քաղաքի Բանգլադեշ թաղամասն է։ Ծայրամասը, որ ոչ ամեն ձևով մեզ անտեսում են։ Իսակով փող իման Արտաշատ քաղաքի Բանգլադեշ թաղամասն է։ Մնում է ծայրամաս, հենց է, էլի բոլոր խոշոր քաղաքներում է ծայրամասներն էս վիճակին։ Բոլոր կուսակցություններից էլ եկել նայել են այդ ամեն ինչը, հանրապետականից էլ, բարգավաճից էլ, բոլոր կուսակցություններն էլ եկել տեսել են, որ էս վիճակն է։ Մի հեսա ընտրություններն է։ Ու ինչ են ասել, եկել տեսել են ինչ։ Ոչ մի բան, ոչ մի բան, ոչ մեկը ոչինչ չի խոսած։ Չեն էլ խոստացել, որ կմաքրեն։ Խոստացել, ինչի խոստան, հազիվ կաշարք են բաժանում, հազիվ է։ Դուք կաշարք վերցրել եք, ձեզ առաջարկել են։ Ես առաջարկել եմ, բայց ես կաշարք չեմ վերցնում, իմ ձայնը չի վաճառվում։